Ողջույն, դուք գտնվում եք մշակութային շրջանակում։ Մի անգամ գրող հրապարակախոս Զորի Բալայանը մի առիթով ասել է. Երջանկությունն իրականացված երազանքն է։ Երազելու մասին է խոսում նաև մեր այսօրվա հերոսը։ Ինձ համար երջանկությունը դա մտքի հանգստություն է։ Սասուն Պասկևիչյան, երգահան։ Ծնվել է 1939 թվականի հոկտեմբերի 5-ին Երևանում։ 1962 թվականին ավարտել է Երևանի Պոլիտեխնիկական ինստիտուտը։ Ուսանողական տարիներից զբաղվել է երգարվեստով, բազմաթիվ սիրված ստեղծագործությունների հեղինակ է։ 1980-ից 2004 թվականներն ապրել է Ամերիկայի Միացյալ Նահանգների Լոս Անջելես քաղաքում, որտեղ հիմնականում զբաղվել է լրագրությամբ և 1989 թվականից 2004 թվականներին կնոջ Գայանե Դավթյանի հետ հիմնադրել և ղեկավարել է Տելեարմենիա հեռուստաժամը և Հայաստան մշակութային կենտրոնը։ 2004 թվականին վերջնականապես վերադարձել է Հայաստան։ Մտքի հանգստության նախապայմաններից մեկը ես համարում եմ ֆինանսական անկախությունը, որովհետև ճիշտ է, ֆինանսները երջանկություն չեն բերում, բայց առանց ֆինանսների երջանկությունը կատարյալ լինել չի կարող։ Պարոն Պասկևիչյան, ինչպես հաճախ նշում եք, մշակույթի ոլորտում դուք ներկայացնում եք երկարվեստի ասպարեզը։ Հետևաբար թույլ տվեք հարցնել ըստ ձեր բարեփոխման բանաձևի, որոնք են երկարվեստում շուտապույտ կարգավորում պահանջող առաջնային խնդիրները։ Բոլոր ժողովրդների կամ ազգերի հանդեպ ունեմ իմ հարգանքը, բայց երբ որ օտարի մշակույթը գալիս է ու դառնում է հայկական ձևը, դա ես չեմ կարող։ Թուրքերենը երկում երկի թուրքերեն ներկայացնելով դու որպես ասենք այդ ժողովրդի մշակույթ, բայց երբ դու թուրքերը երկրից վերցնում ես, բարերես փոխում ու նույնիսկ ամ կատարում ես, անուններ չտան, Facebook-ը բավականին լի է բազմաթիվ օրինակներով, ինչ է կատարվում, սա անհանդուրժելի է։ Մշակութային դաշտ ներխուժեց մինչև անգամ ոչ միջակությունը, այլ ամենացածր մասը, այսինքն այսպես ասած չակերտավոր ստեղծագործողների և ասպարեզը մնաց արավայվայներին, յարջաններին, չգիտեմ, պատրոնդաժներին, ավելեն թափեն փոշիներին եւ այլն եւ այլն եւ այլն ու այդպես շարունակում է։ Тут репертуар у вас. Надо что-нибудь массовое петь, современное. Как это? Тролливали, тили-тили, вы это нам не тили-тили. Это мы не тролливали. Ասում են ճաշակին ընկեր չկա։ Եղբայր, բայց գոյություն ունի ժողովրդի ազգի հավաքական ճաշակ։ Իսկ ինչ եք կարծում, որտեղ պետք է փնտրել այս խնդրի լուծումը։ Պետական մոտեցում է անհրաժեշտ։ Եվ քանի որ այդ մոտեցումը, այդ վերաբերմունքը չկա ու դաշտը մի քանի իմաստով կարելի ասել, դաշտը վակում է, դաշտը մնացել է անջրդին, մնացել է խոպան, մնացել է բարձիտողի, ով ասած լսվում է և անում է այն, ինչ որ ինքն է ուզում։ Вы не оправдали оказанного вам высокого доверия. Невозможно работать. Вы даете нереальные планы. Это как его? Волюнтаризм. В моем доме не выражаться. А что я сказал? Մենք կարող ենք գտնել մի որևէ անձ, որը մեղադրում է գայլերին, որ գալիս են ոչխարներին են ուտում։ Այդ գայլի գործը ոչխարներ, փակ պահիր, որ չգա, չուտի հսկիր քո հոտին եւ այլն։ Հիմա այս առումով ես մեծագույն տեղը հատկացնում եմ մտավորականների, մահապարտ մտավորականներին, մահապարտ ասելով նկատում եմ, որ նա ոչ միայն անզիջում է, այլև չի գնում կոմպրոմիսների, լավ, արդյոք մի հատ կոչում տանք, դու ձենդ կդրի, արդյոք մի հատ մեդալ տանք, մրցանակ տանք, դու ձենդ կդրի, քեզ էլ քո մրցանակն էլ քո կոչումն էլ, որովհետև մտավորականում ես իմ գործը պետք է անեմ։ Այդ ո՞ր մեկն է, Սայատնովան է կոչում ունեցել, Շերամն է կոչում ունեցել, Շահենը, Գուսան Աշոտը եւ այլն եւ այլն, բայց նրանք են մնացել պատմության մեջ։ Մեր հերոսատեսությունը մեծամասնությունը չի էլ հետաքրքրված, շահագրգռված, թե ինչ երկ է, ինչ երկ չի։ Ահա այսքան մարդ SMS-ն ուղարկել, երկիշտերի
երկերիչների մեծամասնությունները եւ հերոստատեսությունների մեծամասնությունները փողը տալիս են, ես փողն առնում եմ, ես երկը պետք է այսքան հաղորդվի, դնում են հաղորդում փողն ու փողն առնում են, սա է, ու հետո դուս է գալի որ այսին երկիչը առաջի տեղում է, ով ասել որ առաջի տեղում է, երբեմն օրինակ որ ինձ ասում են ի՞նչ երկ ես գտնում, ինչպես պետք է դա վարվել, ես ասում եմ քրիստոսաբար, ասում են ներողամտությամբ, ոչ, Հիսուսը մտավ Երուսաղեմի տաճար եւ դուրս վռնդեց աղավնի վաճառներին, այդ առևտրականներին, շուրջ տվեց սեղանները, բան չէ, ասել սա իմ հորտունն է եւ պետք է դուրս գանք։ Հիմա մտավորականությունը այդ բանը պետք է անի, ոչ թե մտավորականությունը գնա պետության դեմ հեղափոխություն անի, եկամ թե չես անի, դու ես ընտրել, ընտրել ես չես մարդուն, ուրեմն դու նաև Տեր կանգնի քո ընտրածին ու ասա ոչ, դու սխալ ես սա անում, որովհետև ահա մենք 15-ը մտավորական կամ 30 կամ 40 կամ 50 գտնենք, որ այս հարցը սխալ է, մշակույթի նախարարությունը պետք է զբաղվի, խոսքի օրինակ երկարվեստով է, թե ինչ, ես միշտ երկարվեստ եմ առաջբերել, որտեղ ինքս այդ բնագավառն եմ, ինչու ես դու նույնիսկ պետական միջոցառումների ժամանակ դու ես գալիս ռաբիս, ես ռաբիս եմ ասում, կամ օտար երկեր ես երկում, իսկ այդ մտավ, ես առաջարկում եմ, որ մի 15, 30, 40, 50 այդ մտավորականներից գնան որևէ մեկի անունները չտամ դրա համերգին, երբ որ նա սկսում է օտար երկ, այդ մարդուն բարձրանալ բեմից եւ իջացնել ու դուս արես, թե մի շարունակի, մի այլանդակիր մեր ազգին, բնականաբար սա այնտեղ մարդիկ կլինեն, որ դուք բազմազանությունից ու այս մարդկանց կբռնեն, շատ լավ կանեն, որ կբռնեն մտավորականներին, ապա դադավարություն կլինի այդ դեպքում, թե դադավարություն լինի, որ իմանանք թե ինչ են անում, չէ որ երբ որ Յանիկյանն էլ սատկացրեց Թալյատին, նրան կարգադրված էր խփես ու չհեռանաս, կանգնիր, որպեսզի կան բռնեն, որպեսզի մարդ աշխարհն իմանա, հիմա մենք պետք է մեր ցավերը, մեր վերքերը ոչ թե թաքցնենք, վայ աման սուս չխոսան, բան հանգարտ չի իմանում, ընդհակառակը պետք է վերհանենք, որտեղ եթե դու վերքը փակես, ավելի կխորանա վերքը, ցավով նկատում եմ, որ վերջին 30 տարում մեր երկարվեստի ասպարեզում մի քանի բացառությունները չհաշված, մեր ժողովրդական ժանրի երկեր չկան, ինչ որ երգում են, երգում են հինը, մինչև երբ կարա սարեր կաղաչեմ, ծեմուտ ամպեր, կամ թե չէ էսին, զեփյորի նման, կամ էսին, լավ, էս մեր երկրի, էս մեր ստեղծագործող ժողովրդի ստեղծագործական արգանդը չորացավ, իհարկե ոչ, իսկ ինչու չեն ստեղծագործում, չեն ստեղծագործում, որովհետև մենք սկզբից էլ խոսեցինք, որ բանաստեղծները, բնականաբար ստեղծագործողները չեն կարող ապրել առանց հաց ու ջրի, եւ միայն հաց ու ջրով են, ապա մեր մոտ մշակութային քաղաքականություն կա թե չկա, տեսեք, ասում ենք մշակութային քաղաքականություն, մենք հաճախ ասում ենք նաեւ քաղաքականության մշակույթ, սա ոչ միայն բառախաղ է, ոչ թե սոսկ բառախաղ է, այո, եթե կա քաղաքականության մշակույթ, կա նաև մշակութային քաղաքականություն, մեր մոտ ներկայումս Հայաստանում գոյություն ունի մշակութային քաղաքականություն, ես իմ կողմից հայտարարում եմ ոչ, մշակութային քաղաքականություն չկա, չունի, ով ինչ ուզում է, ոնց ուզում է, անում է, փողը տալիս է, անում է, բազարային հարաբերություններ են գրեթե բոլոր բնակավարներում, եւ բազարներ ունի իր բազարային օրենքները, եւ ցավոք այդ օրենքները գործելով մեր մշակույթի դաշտում իր ավերներն է գործում։ Маленькие дети, ни за что на свете не ходите в Африку гулять. В Африке акулы, в Африке гориллы, в Африке большие крокодилы будут вас кусать, бить и обижать. Не ходите, дети, в Африку гулять. В Африке разбойник, в Африке злодей, в Африке ужасный барбар. Խնդրեմ, մեր նախագահը
ստեղծեց հանրային խորհուրդ։ Հանրային խորհուրդ շատ կուզենայի իմանալ, թե ինչով է զբաղված հանրային խորհուրդը, ինչ է անում հատկապես այս հարցերում։ Հասկանալ ես, ամի ընդարձակ թեմա է, ես պատրաստ եմ սրա մասին փաստերով հիմնավորապես ասել, որ հանրային խորհուրդը իր տեղում չէ։ Հասարակական սեկտորի ներկայացուցիչները մշակութային ամենաթողության մասին խոսելիս հաճախ արտահայտում են հետևյալ կարծիքը, թե իրենց տրված չեն օրենքով սահմանված այն լիազորությունները, որոնց օգտագործման միջոցով նրանք կարող են արգելել այս կամ այն մշակութային վանդալիզմը։ Ես իրավականի մասին չեմ կարող ստույգ ասել, բայց որ ասում եմ, դա քո սրտի դավտարում էլ չի գրած, ի՞նչ կարևոր է դա։ Եթե դա տեսնում եմ, որ սա տանում է ազգային մշակույթի, անընդհատ կրկնվում եմ, երկարվեստի մասին եմ խոսում, եթե սա տանում է մեր ազգային երկարվեստի ինչ-որ տեղ թուլացմանը, ոչնչացմանը, չգոյությանը, ու եթե մինչև անգամ նա իրավական բան չունի, բա նա պետք է խոսի, չէ՞, մտավորականները պետք է գնան ու ասեն, ոչ, ես դեռ չեմ խոսում արատավոր մի շարք բաների մասին, որոնք առնչվում են մշակույթի հետ։ Մի կողմից գողականությունն է ծաղկում, մի կողմից հազար ներողություն, բառը չեմ ասում, անբարոյականությունն է, հետևից դա աղանդավորականությունն է, և առջևից էլ արտագաղթը, որ ես անդունդ եմ համարում։ Եվ այս բաց քառակուսում պատահաբար չեն օգտագործում բաց քառակուսը, տեղի են ունում նաև ուրիշ բաներ։ Սա այն ախտորոշումներից մեկն է, թե ինչ է կատարվում, եթե մեկը ինձ հակադարձի, որ չէ, գողականություն չկա, օրվա մեջ գոնե մի երկու ժամ հատկացրեք սերիալներին, կտեսնեք մեր գողականությունը, անբարոյականություն չկա, գնացեք, ասենք կոմագին ասում, կամ թե չէ Ասիշ Կամուրջը, Անիշ Կամուրջը, կամ հեղված են մեր եւ մամուլը, եւ Facebook-յան էջերը, ամեն ինչ, արտագաղթ չկա, ահա որ պետական այրերից մեկը երկու-երեք ամիս առաջ էր, հերոստատեսամ անձամբ եմ ունկնդրել եւ ակնդրել, որ ասեց, որ վերջին 20 տարում Հայաստանից արտագաղթել է, Հայաստանից հեռացել են 1,200,000։ Եթե կա մեկը, որը արտագաղթը չի համարում եղեր, ես կբանավիճեմ դրա հետ։ Հիմա, երբ որ այս ամենի չկա, և գողականությունը, և անբարոյականությունը, բազմազանություն, դուք պատկերացնում եք, անդրել է բազմազանություն, սրան դեռ չեմ ուզում անդրադառնալ, և կա այս աղանդավորությունը, միայն մտածեք, պետականորեն հայտարարվում է, որ մեզ մոտ 350,000 աղանդավոր կա։ Դա գիտեք ինչ է նշանակում, դա նշանակում է, որ մենք մեր երկրում 350,000 օտարի բանակ ունենք։ Ուզում եմ հիշել մեր Վիլյամ Սարոյանը մի ասացված ունի, ասում է, հայերը հեթանոս ազգ մնեն, որ հպարտանում են աշխարհի առաջին քրիստոնեական ազգը լինելով։ Մենք ակնհայտ չգիտենք քրիստոնեությունն ինչ է, մենք չգիտենք հավատը ինչ է, չգիտենք հավատալը ինչ է, և երբ որ հարյուրավոր տարիներ պետականություն չունենալու պայմաններում մեր ազգը գոյատևել է, դա իշնորիվ մեր եկեղեցու է եղել։ Այսօր ինչու է մեր եկեղեցին գտնվում, ասեի, իներտ վիճակում, իներտ դերում, ինչ պատահեց, որ 350,000 աղանդավոր կա, բայց այս աղանդավորությունը սա ոչ թե խղճի մտքի կրոնի ազատություն է, այլ հատուկ ծրագրված քաղաքականություն, որպեսի մեր երկիրը քայքայեն, հնարավոր չեղավ պատերազմի միջոցով, անկախության միջոցով, որովհետև սովետը փլուզվեց ու հարկադրաբար բոլորը, այսպես ասած, անկախացան, ոչ թե մենք հաղթեցինք սովետին կամ բան,
եկեք մենք մեզ չկապենք, եկեք հատներին չհավատանք, եկեք պատրանքներով չապրենք, պատրանքը թավ պետք է լինել, իրենը կոչել իր անվամբ։ Շոշափված թեմաներից առաջնային էր կարծես արտագաղթի թեման։ Ինչ կասեիք մեր այն հայրենակիցներին, ովքեր բռնել են այդ ուղին։ Մեր հայրենիքն է, մեր մայրն է, մեր հայրն է, հիվանդ է, վիրավոր է, վատառողջ է, մերն է։ Եվ եթե մեկը հեռանում է իր հիվանդ, վիրավոր հայրենիքից, ով բայց նա իրեն չի ներում հետագայում։ Ես դիմում եմ մեր ժողովրդին, խնդրում եմ, աղաչում եմ, մի հեռացեք Հայաստանից, մի հեռացեք հայրենիքից։ Շատերը կասեն ձայնը տակտեղից է գալիս։ Չէ, ես 24 տարի ապրել եմ Լոս Անջելեսում, 1980 թվականից մինչև 2004 թվականը, 30 անգամ գնացել եկել եմ, ահա արդեն 8 տարի է, ընտանիքս 2002-ին բերեցի, ես իմ հայրենիքում եմ, քաղաքացիությունը իմ ամերիկյանը և վաղը կարող եմ գնալ աշխարհի ցանկացած երկիրը և իմ երեխաները, կինս, տղաս, աղջիկս, կարող են գնալ, սա մեր հայրենիքը, Հայաստանից, մեր հայրենիքից աշխարհը լավ տեղ չկա։ Մշակութային շրջանակում Սասուն Պասկևիչյանն էր։ Սպասեք, ամեն ինչ դեռ առջևում է։ Կհանդիպենք կենտրոնի եթերում։